Ինչպես տեղյակ եք, երեկվանից նորից Էջմիածնում ցույցեր են, մարդիկ բողոքում են, որ փոխվել է գեներալ Մանվել Գրիգորյանի խափանման միջոցը։ Ինչպես տեսնում ենք, մինչև հիմա դեռ լարված վիճակ է, Էջմիածնի հրապարակը փակ է, փակ է նաև Երևան տանող ճանապարհը, հիշեցնենք։ Մարդիկ բողոքում են և ուզում են, որ Մանվել Գրիգորյանը նորից կալանավորվի։ Բարև ձեզ, դուք ցույցի մասնակից եք։ Մասնակից չեմ, բայց կողմ եք, ահա, միասին եմ, իրանց հետ եմ։ Ահա, ինչ, ո՞րն է ձեր պահանջը։ Մեր պահանջը հոսում իմ ամբողջ Էջմիածնի պահանջը, ես իրանց հետ միասնական եմ։ Պետք է արդարության դեմ պայքարել, սա չի կարելի, մարդասպանը ապրի, ումից է ավել, թեկուզ ասենք մի հատ ճանջը սպանած, ինքը ումից է ավել, քանի այդ երիտասարդի կյանքը խլել, չեն կարող, ուղղակի պետք է, որ այդպես մարդիկ վերջ չտա։ Բոլոր դեպքերում ինչ ակնկալիք ունեք, ինչպես էլի կհանգուցալուծվի։ Արդարությունը հաղթելու, թող արդարության կողմնենք, մենք կողմնակից ենք, չէ՞ որ մենք էլ ունենք երեխաներ, թոռնիկներ, չի կարելի։ Հիմա սա Փաշինյանը շատ դրա համար պատասխան տա, չէ՞ որ ասում էր, ամեն ինչ կանեմ, ուրա, թող անի։ Բոլորը ճիշտ են, արդարության, բոլորս արդարության կողմնակից, չի կարելի։ Այդպես լի բոլոր գաղութներ դուրս կգան, ընդամենը սպանել են թեկուս մի հատ մարդ, բայց նստել են 20 տարի, իսկ ինքը քանի հատ մարդու կյանքը խլել։ Դրա համար թող պատասխան տա, ես վախենալու ոչինչ չունեմ, ու իրանց հետ միասնական է, ոնց իմ ամբողջ ազգը այդպես է լույս։ Դրանը սերվիս կա։ Մենք լավ տեսանք, թեկուզ իմ հետ խոսակցան, երբ որ ես լավ եմ, բան է, ասաց ինչ խոչընդոտում են, ես նույնիսկ ցույց տվեցի, որ իրեն չեմ խոչընդոտում, այդ մարդը բնավորություն ունի, զպարտանքի բնավորություն ունի, նա մարդկանց վիրավորում է, ես չեմ ասում, նա իրջին գրավումներ է կատարում, անդրադարձել է, դու ով ես, Հարգելի, Արսեն Մկրտչյան, որ ընդհանրապես քո անցած կյանքի ուղով իմ մասին մեկնաբանություն արել, գնա մի հատ մի երկու հատ գիրք նախ եւ առաջինը կարդա, բացի դատավորներին խաբելու ու կաշառելու մեխանիզմներից, դրանից հետո կգաս, եթե պատրաստ ես, նստես տեսախցիկների առաջ, դրատվականների առաջ, մեկը մեկին իմ հետ բանավիճես, ես պատրաստ եմ այդ բանավեճի ժամանակ կտեսնենք մեզանից ով է շինծու, ով է իսկական, ով է թափթփուկ ու ով է իրապես հայրենասեր տղա։ Այն որ դու կանգնում ասում ես, մենք դեմ չենք Մանվել Գրիգորյանը թող իրապապան ունենա, բայց դա դառնում, այլ ոչ թե դուրս գա, մարդկանց ասի, դուք սենց եք, դուք սենց եք, դա իրապապանի պարտականությունները չի հարգից, եթե դուք պարտականությունները չգիտես, ես դրանք քեզ ցույց կտամ։ Եթե ամբողջ ժողովուրդը լսել է, հնարավոր է, որ ամբողջ ժողովուրդը խափի, իրավաբանը ճիշտ ասի, ես չեմ կարող, միան նշանակ ես ժողովուրդին եմ հավատում, եթե ես իմ ժողովուրդին չհավատայի, հաստատ իմացեք իմ կյանքում ինչ արել եք չէի անի, Հայաստանում էլ չէի անի։ Ես նորից եմ ասում, իմ կյանքը բացահայտ է, իմ ֆինանսական հասարակությունը բացահայտ է, կարող եմ նույնիսկ բոլորին բաց ցույց տալ, ես ինչ ունեմ, որտեղից էի ֆինանսի աղբյուրը, ու երբ որ դա տեսեք, կհասկանաք, որ ինձ նախ եւ առաջինը պետք չի, որ ինձ ինչ-որ մեկը ֆինանսավորի, ընդհանրապես պետք չի։ Ինձ ընդհանրապես պետք, ինձ ուղղվում է մեկ քիչը, իմ մեջքին է իմ պետությունը, կարող եմ նույնիսկ բոլորին բաց ցույց տալ, ես ինչ ունեմ, որտեղից էի ֆինանսի աղբյուրը, ու երբ որ դա տեսեք, կհասկանաք, որ ինձ նախ եւ առաջինը պետք չի, որ ինձ ինչ-որ մեկը ֆինանսավորի, ընդհանրապես պետք չի։ Ինձ ընդհանրապես պետք, ինձ ուղղվում է մեկ քիչը, իմ մեջքին է իմ պետությունը, եթե ինքը սովորա, որ պիտի իրան ուղղեն ու ինչ մեջքին ինչ-որ մեկը լինի, մենք բացարձակ տարբեր կատեգորիաների մարդիկ ենք, ես դրա համար չեմ էլ մեկնաբանում, դա պարզ է, մենք չգիտենք, որ իրան Մանվելը փող է տալի, որ ինքը իրան տենց բայ, դա գիտենք, չէ՞, բոլորը վարձատրվող աշխատող են, ինձ ոչ մի չի վարձ, ես դրա համար ասել եմ երեկվա լայվից, եթե տեսնեք կոպիտ ձևակերպում եմ տվել, ես ինձ հանդեպ նույնիսկ չեմ ուզում ձևակերպումը սկսել գնել, բայց եթե նման մարդ, բան է խոսում, բոլորը հին հայկական ասացվածքը, ամեն մեկ իր արջինը աջան, իր արջինը դա է, ինքն էլ տենց ածում, ինքը չի մտածում, որ մարդիկ կարող են ինքնասիրությունից, հայրենասիրությունից դրդված բաներ,
ուղղակի մարդկային տեսակի տարբերություն է միանշանակ, քանի դեռ մամը Գրիգորյանը ազատության մեջ է, մեզանից ոչ մեկ չի հանգստանալու։ Ութով սա դաս լինի Ռոբերտ Քոչյանի դատավորին էլ, Վաչոյի դատավորին էլ, բոլորն էլ պիտի ժողովրդի կոչին, ժողովրդի ասածին լսեն, աչալուրջ լինեն, քանի որ մեկ անգամ չի արդեն հեղափոխությունից հետո, որ ապացուցվել է իշխանությունը, պատկանում է ՀՀ քաղաքացին, այլևս ոչ մեկին։ Դաժե որ հիմա նորից բռնեն, ձևակա կբռնեն, կասի միամիս է պամիս, իրա կայսիրով կապելով հիվանդավություն, նորից կասեր մեր ռումա կտան նարտասաման, ուսեք ջրենք է տա, Բոլորին ձերբակալել միանշանակ։ Ժողովրդական բոլորը ձգտում ենք մեր հայրերը, որպեսզի սկսենք մեր աշխարհի հերթը։ Բոլորս գնում ենք մի գծով, աշխատում ենք շատ սիգնալ չտանք, որպեսզի ռուբլով խոշացողի ծայրը լսվի բոլորին։ Գնում ենք օրենքով բոլորս մեր բանը, ավարտենք միացյալ։